Benjamin Aptana եւ Yıldız Onan առաջին անգամ այցելել են Հայաստան ցեղասպանության զոհերի հուշահամալրին ծաղիկներ դնելու համար։ Ապտանը եվրոպական հասարակական հակառասիստական շարժման անդամ է։ Օնեն ներկայացնում է Ստամբուլի ոչ ասարասիզմին եւ ազգայնամոլությանը դյուրդե կազմակերպությունը։ Հրավերը ստացել են հայկական ընդհանուր բարեգործական միությունից։ Երևան գալուց առաջ ապրիլի 24-ը ոգեկոչել են Ստամբուլում։ We think that there is more. Սա Թուրքիա եւ Հայաստանի պայքարը չէ եւ ոչ էլ ազգային է։ Մենք բոլորս պայքարում ենք մարդու իրավունքների ոտնահարման դեմ։ Բենջամին Աբթանը կարծում է, որ Ստամբուլում ոգեկոչում անելու հնարավորությունը մոտեցնում է հաղթանակին։ 10 տարի առաջ դա կազմակերպելն անհնար կլիներ։ Ոչ թե միայն եվրոպացիներ կամ հայեր, այլ թուրքեր։ Թուրքեր են գալիս ու մասնակցում այս ամենի ինչին, ու դա ցույց է տալիս, որ հայը Թուրքիայի հասարակության մեջ հասկացողությունը փոխվում է։ Հուշահամալիրում հյուրերի ուշադրությունը գրավեցին կրակի մոտ հայրմերը աղոթող տարական դպրոցի աշակերտները։ Յիլդիզ Օնեն էլ ցեղասպանության թանգարանում շրջելուց հետո խոստովանեց, որ լուսանկարները դիտելուց եւ գրավոր վկայություններին ծանոթանալուց հետո նրա կսկիծը կրկնապատկվել է։ Այս գրքերը եւ հոդվածները տեսնելով հասկացա, որ բոլորն իմացել են կոտորածի մասին, բայց ոչ ոք ոչինչ չի արել։ Լրագրողների հետ հարցազրույցում դուրդե կազմակերպության անդամը պատասխանելով ArmNews-ի այն հարցին, թե թուրք-քրդական հաշտեցումը կնպաստի հայ-թուրքական հաշտեցմանը, Յիլդիզ Օնեն ասաց, որ հաշտեցումները կարևոր են Թուրքիայի ժողովրդավարացման համար։ Քրդերի առաջնորդները հայտարարում են, որ Թուրքիայում իրենց դիրքերը ամրապնդելուց հետո իրենք իշխանությանը ստիպելու են ճանաչել հայոց ցեղասպանությունը։ Եթե Թուրքիայի իշխանությունը կարողանա հաշտվել քրդերի հետ, իր հայացքը կուղի նաև հայկական հարցին։ Յիլդիզ Օնենին համակարծիք է նաև Բենջամին Աբթանը։ Նա կարծում է, որ Թուրքիայի համար ցեղասպանության ճանաչումը մեկ քայլ է դեպի ժողովրդավարության կայացում։ Անիս Ամսանյան, Վարդան Գալստյան, Արմեն Շահոյան, ArmNews։